2000 թվականի ամառն էր, այնց Բաքուում այդ գերան տեսա ու որոշեցի այդ գերանից առյուծ քանդակեմ։ Մինչև այդ արել էի մի քանի փոքր աշխատանքներ, բայց այդ չափի դեռ չէի արել ու երբ որ պիտի սկսեի, տեսա, որ այդ գերանը երկու կողմից ճակ ուներ ու պիտի կտրվեր մեջտեղի մասը օգտագործենք։ Այնց այդ բակի տղերքով սկսեցինք այդ կտրելու պահը, մեծ գերանը կտրեցինք ու այդ պահը վերածվեց մի հատ միջոցառման ու դրանից հետո, երբ որ սկսեցի արդեն աշխատել այդ առյուծի վրա, այդպես բոլորը գալի հարցնում էին ինչ եղավ, երբ է պատրաստ լինելու, ասում էի, որ վերջացնեմ, կասեմ, ու որ վերջացրեցի, իջեցի բակ, այնց տեսա այդ մարդկանց այդ ոգևորվածություն, այդ վերաբերմունքը, դա այնց ասած եղավ իմ առաջին հնատական ցուցահանդեսը։ Հիշում եմ իմ առաջի ձուլումը, ուրեմն բանը քանդակս տվել էի ձուլման ու ասացին, որ արդեն լցրել են։ Գնացի ձուլարան ու շատ էի սենց ոգևորված, իմ համար սենց անհասկանալի բան էր, ոնց պիտի դառնա այդ քո միտքը բրոնզ, ու տեսան, որ ես սենց անհանգիստ եմ, ասում էի, բացենք էլի, բացենք, նայենք այդ կաղապարը, քանդենք, նայենք, ասում էին, չէ, նոր ենք լցրել ու տենց որ բացենք կվնասվի։ Մի որոշ ժամանակ անցավ, տեսան շատ անհանգիստ եմ, լավ, ասացին, իրանը բացեք, սենց որ խփեցին այդ կաղապարը, դա ամբողջը սենց ավազայինը խփվեց, սենց ու որ բացվեց այդ ավազի մեջից այդ դեղին բրոնզը տեսա, սենց միանգամից գնացի ու վերցրեցի, սենց գոռացին, տակա, սենց գցեցի ձեռիցս, բայց ուշ էր արդեն, տակ-տակ բրոնզը բռնել էի։ Ավարտելուց հետո հայտնվում ես մի հատ շատ անորոշ, թեպետ հետաքրքիր, բայց մեծ հաշվով անորոշ մի տեղ, որովհետև նախ քո կողքին չեն լինում քո դասախոսները, որոնք մինչ այդ քեզ ասում էին ինչն է լավ, ինչը վատ, քո կողքին չեն քո կուրսի տղերքը, որոնք էլի ուղղորդում են, բայց ուրիշ մի տեսակի տարբերվում են դասախոսի ուղղորդումից։ Իմ պարագայում ես հենց ավարտեցի, գնացի Մոսկվա, և որտեղ որ մնում էի, այդ տարածքում օրվա տպավորություններն անում էի փոքր չափի, ութելով կախում առաստաղից, ու դրանից հետո, երբ որ արդեն վերադարձա, նորից ձուլեցի այդ աշխատանքները, այդ ընթացքի աշխատանքը, այդտեղ այդ ձևով ստացվեց կարդիոգրամա։ Քանի որ իրենք մի զգացողության շարունակություն էին, տեղադրեցի տենց կարդիոգրամայի վրա, այս ամեն ինչը, ընթացքը կախված է այդ մեր սրտի աշխատանքը բնութագրող այդ գծերից, որ ամբողջ այդ կյանքը այդ վերելքի ու վայրեջքի մեջ է, թեպետ մեզ երկուսն էլ ամեն դեպքում մեզ անհանգստացնում են, բայց երբ որ այդ ամեն ինչը դառնա ուղիղքից, այդ դեպքում արդեն արձանագրվում է մահը։ Քանդակագործության մեջ ամենահետաքրքիր պահերից մեկը իր այդ փուլերի բազմազանությունն է, որովհետև ինչքան էլ նկարչության կամ կերպարվեստի այլ ճյուղերում իրենք տարբեր աշխատանքներ անեն, միևնույն է, անում են նույն ձևով, ինքը նստում է Մոլբերտի դիմաց կտավի վրա, նկարում յուղաներկով, իսկ քանդակի մեջ շատ հետաքրքիր է, քո ստեղծագործության պահը ավարտվում է պլաստիրինում կամ կավում։ Դրանից հետո գալիս է տեխնիկական այն փուլերը, թե դա ոնց է վերջում դառնում նյութ, քար կամ բրոնզ։ Եվ այդ տեխնիկական տարբերությունները, այդ փուլերն է, որ թույլ է տալիս քանդակը մնա միշտ թարմ, որովհետև մի բանը անելուց ստեղծագործողի համար մի բանը, նույն բանը կրկնելը, այդ բավականին տանջալի պրոցես է։ Իսկ այստեղ հետաքրքիր է, որովհետև երբ որ վերջացնում ես պլաստինի պահը, գալիս է գիպսից կաղապար հանելը, լրիվ մի ուրիշ աշխատանք է, քեզ այսպես ասած ցրում է, քեզ կտրում է այդ վիճակից, երբ որ ձանձրանում ես գիպսից, գալիս է այդ մոմ լցնելու պահը։
հետո մոմն ես մշակում, լրիվ տարբեր նյութեր են իրանք իրարից, ոչ մի բանով իրար հետ կապ չունեն։ Միակ կապը նայա, որ քո նույն միտքն է, քո նույն ստեղծագործությունն է ուրիշ նյութի վրա։ Հետո մոմը տալիս ես ծուլարան, ծուլարանից վերցնում ես նույն աշխատանքը մետաղից, որ լրիվ մոմից ու գիպսից ու պլաստինից տարբեր մի հատ նյութ է, ու ես ամեն փուլում քո նույն քանդակը տեսնելով տարբեր նյութի վրա, դու լրիվ տեղափոխվում ես ավելի մի ուրիշ դաշտ, որտեղ քո աշխատանքը կարողանում ես տեսնել ավելի այլ կետից, թե դու ինչից էիր սկսել ու հիմա ինչ ա դարձել։ Այս ամբողջ ընթացքը քեզ թույլ ա տալիս, որ դու կարողանաս մնալ միշտ թարմ, քո երևակայությունը միշտ աշխատի, իր ամեն այդ դրսևորումները կարողանա արտահայտի։ Բրոնզը մշակելուց հետո, երբ որ վերցնում ենք ջուլարանից, սկսում է մշակելու պրոցեսը, եւ մշակելուց հետո արդեն վերջնական տալիս է պատինայի պրոցեսը, որը բավականին անկանխատեսելի մի երևույթ է, որովհետեւ բանը տաքացնում ենք մետաղը եւ բանը հատուկ նյութերով, հատուկ թթուներով քիմիական փորձում ենք արտաքին երեսը, այդ մակերեսը քայքայել։ Եվ բավականին անկանխատեսելի է նրա համար, որովհետև նախ կախված է մետաղի հաստությունից, հետո կախված է նյութի բաղադրությունից։ Բայց այս ամեն ինչը կոմպոզիցիայի համար, ստեղծագործության համար հետ չկապ չունի, թե ինչ նյութից է կախված, որովհետև եթե պատինան լավ չստացվես, մի մեծ աշխատանք, որը դու բոլոր փուլերում շատ լավ արել ես, բերել հասցրել ես այդ փուլին, մի վատ պատինայի պատճառով կարող ամբողջ աշխատանքը փչանա ու չդառնա այն, ինչը որ դու պատկերացնում ես։ Եվ հակառակը, միջին վիճակի աշխատանքը լավ պատինայի պատճառով կարա այդ ամեն ինչին ավելի մի փուլ բարձրացնում է աշխատանքին, կամ մի քանի փուլ իջեցնում, եթե չի ստացվում։ Բայց իմ կարծիքով այս ամեն ինչին հիմնական ուղղորդողը ստեղծագործողի վերաբերմունքն է, որովհետև երբ որ չլինի այդ վերաբերմունքը, չլինի այդ սեր Աստվածը հանդեպ աշխատանքի, մի անգամ անելուց պատինան չի ստացվում։ Իսկ թե ինչքան դու կարող ես անել, կախված է քո վերաբերմունքը հանդեպ քո աշխատանքին։ ՝ 2017 թվականին Անտիկյան գալերիայի կողմից ստացա մի շատ հետաքրքիր առաջարկ՝ կարդիոգրամա եւ ամառ եւ ընթացք աշխատանքները դրսում տեղադրելու առաջարկներ, ու շատ հետաքրքիր էր այդ պահը, երբ որ մենք կանգնած էինք մի տենց ուղիղ հարթ մի տեղ, եւ այնտեղ ճարտարապետն ասում էր, որ ես պատկերացնում եմ, որ կարդիոգրաման կլինի այստեղ, օղակը այստեղ, իսկ պարաններով աշխատանքը այս մի կողմում, եւ ճիշտն ասած ունենք շատ կարճ ժամանակ, ընդամենը 2 ամիս, այդ 3 աշխատանքները դարձնել 3-ից 5 մետր տարբեր չափերի։ Երբ որ սկսում ես մի աշխատանք, որը փոքր չափերի մեջ դու գտնում ես լուծումը ու բավականին լավ է ստացվում, բայց երբ որ գալիս է պահը այդ նույն աշխատանքը մեծացնելու, դու շատ բաներ պարտավոր ես ուղղակի փոխելու, որովհետև յուրաքանչյուր շշուկով ասած նախադասություն, ինչ որ մեկի ականջին բանը շշուկով ասում, այդ ամեն ինչը բարձրախոսով ստադիոնում հնահավոր չի ուղղակի ասել են։ Փարիզում առաջին անգամ մի փոքրիկ գալերիայում անհատական ցուցահանդես էր կազմակերպել գալերիայի տերը, եւ այդ ցուցահանդեսից մի քանի օր հետո տենց շրջում էի կողքեր այդ գալերիայի, որովհետեւ դա ստեղծագործողի համար մի հատ շատ մի հետաքրքիր բան է, որ միտեղ քո ամբողջ աշխատանքներն են, ու երեկոյան, երբ որ մոտեցա այդ ցուցափեղկին, գալերիային, նկատեցի, որ մի մարդ կանգնած ինձ ուժեղ ձեռքերով խփում է այդ ապակուն։ Մոտեցա, ասում եմ, ի՞նչ եք անում։ Ասաց, ուզում եմ ջարդեմ այն քանդակը վերցնեմ այնտեղից։
Ասացի, բայց ինչի համար էլի, ասաց շատ է դուրս եկել։ Ես էլ էս գիշեր գնում եմ այստեղից, էլ այստեղ չեմ ելնելու, ջարդեմ, վերցնեմ, գնամ։ Այդ ձևի բաները հաստատ գրված այդքան հոդվածներից կամ քո ծանոթների այդքան գովեստի կամ փնովման խոսքերից ավելին են ու քեզ լրիվ տեղափոխում են մի ուրիշ պատասխանատվության, որ դու կարողանաս քեզ պահես այնքան մաքուր, քո մտքերը, քո երևակայությունը այնքան մաքուր ճաշակով ու զարգացած, որ դու կարողանաս այդ Աստծո տված ինֆորմացիան, ամբողջ տեղեկությունը փոխանցել այնպես, որ այդ չճանաչող, քեզ չիմացող մարդը այդ ձև մաքուր վերցնի ինֆորմացիան ու կարողանա իրան բերի հասցնի այդ դրության մեջ, որ ինքը այնպիսի արարքներ թույլ տա, որ ինքն էլ չի պատկերացնի իրենից։ 2019 թվականին Լոնդոնի գալերիայի նախաձեռնությամբ հրավեր ստացանք մասնակցելու Նորմանդիայում գտնվող այդ խոտա քաղաքի այգում քանդակի միջազգային ցուցահանդեսի։ Երկու աշխատանք տեղափոխեցինք այնտեղ եւ օղակով աշխատանքի պարագայում շատ խնդիրը լուրջ էր, որ որտեղ դնում էին կորչում էր աշխատանքը։ Եվ նրանք որոշեցին տեղադրեն միտեղ, որը քաղաքի ամենաբարձր կետն է, եւ մարդիկ գալիս են, բարձանում են այդտեղ նայելու համար ծովափն ու քաղաքը։ Ներսում տեղադրված քանդակի հնչողությունը ներսում տեղադրվածից շատ տարբեր է, եւ տարբերությունը դրա մեծության մեջ չի։ Կարող է դրսում տեղադրվածը լինի 2 մետր, ներսում 5 մետր, բայց դրսում օդի հետ այդ արևի լույսի լրիվ ուրիշ բան է դառնում։ Ու ինչն է հետաքրքիր, երբ որ քո գործը քեզնից օտարվում է, դրսում երբ որ դրված է լինում, դու անցնում ես, դու միայն գիտակցությունով ես հասկանում, որ դա քո արած աշխատանքն է, քո հիշողությամբ մոտենում ես այս կտորը, ես սենց եմ արել, ես ձեր, բայց երբ որ նա ճիշտ տեղադրված է լինում, այնքան ասենց ձուլվում միջավայրի հետ, որ դու այդտեղից դուրս ես մնում։ Երբ որ ստացա Ամերիկայից համալսարանից այնտեղ դասավանդելու, ազատ ժամանակ ուղղակի այտենց սկսում էի գցել։ Երբ որ մի գալերիայի տեր գալերիստ տեսավ այդ աշխատանքները, ասաց շատ հետաքրքիր են, ես շատ մեծ սիրով կկազմակերպեմ անհատական ցուցահանդեսը։ Ինձ ասել էին դու չգաս, իրենք ամբողջը արել էին։ Երբ որ ես ներս մտա, եւ այդ մեծ գրված է իմ անուն ազգանունը, հա, դրված են բոլոր այդ գրաֆիկական աշխատանքները, ես առաջի բանը հարցրեցի, բայց ինչի՞ այսքան մեծ գրած իմ անուն ազգանունը։ Ասաց, այստեղ ձևը, այս ձևը է, ցուցահանդեսները այս ձև են կանում, մեր մոտ էլ են կանում, բայց այտենց այդ մեծության ու աշխատանքները, այդտեղ ես հասկացա, որ այդ անգամ հանգստի, այն ամեն ինչ ինչ անում ես անգամ հանգստի համար, կարա ունենա այլ հնչողություն, երբ որ դու կարողանաս դրան վերաբերմունք ցուցաբերես։ Ստացա էլեկտրոնային մի նամակ, որը գրված էր UNESCO-ի կողմից, հարցնում էին հավերժություն քանդակի լուսանկարը տեղադրելու համար Թումանյանին նվիրված հոդվածի հետ մի ամսագրում։ Որ բացում ես այդ ամսագիրը, տեսնում ես քո աշխատանքը տպված ու կողքնել Թումանյանի մասին հոդված, այդ պահին այդ ամբողջ հետաքրքրությունը, թե որտեղից են գտել, ոնց է հայտնվել, միանգամից զրոյանում է։ Հիմնականում իմ համար կարևոր է կոմպոզիցիայի մեջ գծի ու ծավալի համադրությունը, զրույցը, այսպես ասած, գտնել այնպիսի մի հետաքրքիր զրույց գծի ու ծավալի միջև, որ դիտողին հաճելի ու հետաքրքիր լինի լսելը։